Ինչպես գիտենք, Բաքվում տեղի ունեցող կեղծ դատավարությունը դա դատավարություն է ոչ թե միայն մեր հայրենակիցների նկատմամբ, այլ ամբողջ հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության։ Ակնհայտ է այն մեղադրանքները, որոնք ներկայացվում են, դրանք ոչ թե մարդկանց գործողություններին են վերաբերվում, այլ Հայաստանի Հանրապետությանը որպես պետություն։ Եվ ցավալի է, որ Հայաստանի իշխանությունները այս պարզ բանը չեն հասկանում, որ այս դատավարությունը ի վերջո տեղափոխվելու է դեպի Հայաստանի Հանրապետության դեմ դատավարություն 35 տարվա ընթացքում այսպես կոչված ռազմական գործողությունները ձևակերպելով որպես հանցագործություն։ Եվ այս մեղադրանքները վերաբերում են բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ապրել են կամ եղել են Արցախում։ Առնվազն այն հոդվածները, որոնք դրված են մեր հայրենակիցների վրա, դրանցից մի քանիսը մեզանից շատ շատերին նույնպես առնչվում են։ Հետևաբար շատ կարևոր է, որ այս դատավարությունների արդյունքում մենք հանգուցալուծենք ոչ միայն մեր հայրենակիցների վերադարձի հարցը, այլ նաև հայկական արժանապատվությունը և Հայաստանի Հանրապետության դիրքը ամբողջ աշխարհում։